Մեր այսօրվա միջոցառման հիմնական նպատակներից մեկը նաև կայանում է նրանում, որպիսի անդրադարձ կատարվեն այն խնդիրներին, որոնք դեռևս վիճահարույց են թվում հանրության, առաջին հերթին մասնագիտական հանրության այս կամ այն ներկայացուցիչների կողմից, որպիսի հնարավորություն լինի մինչև ազգային ժողովում քննարկումները մեկ անգամ ևս անդրադարձ կատարենք նախագծին և ազգային ժողովում քննարկման ենթարկվի այնպիսի նախագիծ, որը իսկապես որակական առումով կլինի առաջընթաց գործող քրեական դատավարության օրենսգրքի առնչությամբ։ Ես չեմ հիշում որևէ այլ օրինագիծ, թերևս միայն ընտրական օրենսգիրքը կարող էր համեմատվել այն քննարկումների ընթացքի, շրջանակի, ծավալի, տևողության հետ, ինչ քրեական դատավարությունը, և դժվար է նույնիսկ հիշել մեկ այլ օրենսգիրք, որի նկատմամբ հանրային հետաքրքրությունը այդքան մեծ լիներ, ինչպես ներսում, այդպես էլ միջազգային կազմակերպությունների կողմից, և սա կարծեք թե իրավաչափ է, սա կանխատեսելի է, որտեղ քրեական դատավարությունը կարգավորում է հարաբերություններ, որոնք ուղղակիորեն գործ ունեն մարդու կարևորագույն հիմնական իրավունքի հետ, մարդու ազատության հետ և ազատության սահմանափակման հետ։ Կարծում եմ, որ սրանով է պայմանավորված այդ մեծ հետաքրքրությունն ու կարևորությունը, որը տրվում է այս նախագծին։ Եվ մի կողմից կարող ենք մենք տեսնել կամ թվացյալ նկատելի լինի դանդաղ կոտություն այս աշխատանքներում, բայց սա այն կարևորագույն նախագիծն է, որտեղ ավելորդ դանդաղ կոտություն չի կարող լինել և յուրաքանչյուր ինստիտուտ մեկ անգամ ևս քննարկելու, մեկ անգամ ևս ճիշտ լուծումը գտնելը կարևոր է ոչ միայն մեզ համար, այլ բոլոր այն մարդկանց համար, որոնք ապագայում առնչվելու են այս օրենսգրքին։ Եվ այսօր իմ պաշտոնավարման 3 տարին է լրանում, և իմ պաշտոնավարման, չասեմ առաջին օրվանից, բայց հենց առաջին ամսից ես առնչություն եմ ունեցել այս նախագծի հետ, և բայց պիտի ասեմ, որ աշխատանքները սկսվել էր դեռևս դրան նախորդող ժամանակահատվածում։ Անշուշտ քրեական դատավարության օրենսգիրքը իր ժամանակին և այսօր էլ մեր իրավական համակարգի գլխավոր առանցքային օրենսգրքերից, իրավական ակտերից մեկն է, և իր դերակատարությունը մեր երկրի իրավական համակարգի կայացման հարցում ունեցել է, բայց ժամանակները, զարգացումները, միջազգային տենդենցները և մեր կուտակած փորձը հրամայական են դարձնում մի շարք ինստիտուտների նորովի մոտենալ, մի շարք ինստիտուտների և գործընթացների նոր կարգավորումներ տալ, որոնք նաև կրկնում են պետք է համանուշ լինեն միջազգային զարգացումներին, այդ թվում Եվրոպական դատարանի որոշումներին։ Եվ այն փոփոխությունների նախագիծը, որը այսօր դրված է քննարկման, արդեն իսկ գտնվում է ազգային ժողովում, մի շարք ինստիտուտներ, ինչպիսին են, ասենք, դատարանի դերի բարձրացում ամբողջ քրեական դատավարության պրոցեսում, տարբեր քրեական դատավարության մասնակցող տարբեր ինստիտուտների քնչական մարմիններ, դատախազություն, նրանց փոխհարաբերությունների քննիչ, քնչական խմբի ղեկավար, քնչական բաժանմունքի ղեկավար, դրանց հարաբերությունները, ինչպես նաև ազատազրկված կամ ձերբակալված անձանց իրավունքներին վերաբերվող հարցերը, ապացույցների ամբողջ այս ծավալը, սրանք նորովի գնահատման կամ նոր կարգավորումների անհրաժեշտություն ունեն, որոնք պետք է այս ոլորտում առկա խնդիրները լուծել։ Աշխատանքային խումբը իրոք պրոֆեսիոնալ է եղել, և այս աշխատանքներում թերևս այն եզակի դեպքերն էին, որտեղ մի քանի միջազգային կազմակերպություններ կարողացան շատ ներդաշնակ աշխատել, որը տվեց իր արդյունքները, և առիթից օգտվելով պիտի շնորհակալություն հայտնեմ թե Միացյալ Նահանգների դեսպանատանը, որը նախագծի առաջին իսկ օրվանից այսպես ուղեկցել է նախագծի ողջ ընթացքին, թե ԵԱԿ-ը Երևանյան գրասենյակին, որի փորձագետները ակտիվորեն մասնակցել են, թե ինձ արդեն ոչ թե արդեն վաղուց հարազատ GIZ կազմակերպությանը, որը թեպետ իր հիմնական պրոֆիլը չէր, բայց մեր խնդրանքով իր հուրույն մասնակցություն ունեցավ այս ամբողջին։
միշտ երբ որ խոսել եմ, շատ եմ խոսել ընդհանրապես ընտրական օրենսգրքից եւ հիշում եմ, որ ընտրական օրենսգրքի մասին խոսելիս միշտ նշում էի, որ մեզ ոչ թե ոչ այնքան լավ ընտրական օրենսգիրք է պետք, մեզ գլխավոր խնդիրը մեզ լավ ընտրություններ են պետք։ Այս դեպքում էլ իրավամբ կարող եմ այդ միտքը կրկնել, որ մեզ ոչ այնքան շատ լավ քրեական դատավարության օրենսգիրք է պետք, մեզ լավ ճիշտ քրեական դատավարություն է պետք, ինչի համար կարծում եմ քրեական դատավարության, լավ քրեական դատավարության օրենսգիրքը դրա նախապայմաններից մեկն է։ Երկին շնորհակալություն եմ հայտնում եւ հույս եմ հայտնում, որ այս քննարկումները կնպաստեն այն չհարթված կամ մի փոքր խրթին կամ դերևս դիսկուսիոն համարվող խնդիրների լուծմանը, չնայած այն հանգամանքին, որ նախագիծը կառավարության կողմից հավանությանն է արժանացել եւ գտնվում է ազգային ժողովում, բայց նման քննարկումները երբեք էլ ուշացած չեն եւ այդ քննարկումները կարող են շարունակվել եւ մենք ունենք օրենսդրական այդ հնարավորությունները դերևս շտկումներ, փոփոխություններ կատարել ազգային ժողովում, թե միջև առաջին ընթերցում, թե առաջինից երկրորդ ընթերցում։ Ես բոլոր մասնակիցներին մաղթում եմ արդյունավետ, բեղնավոր աշխատանք եւ շնորհակալություն եմ հայտնում, որ կարևորել եք այս միջոցառումը եւ ներկայ եք գտնվում այս միջոցառման։ Շնորհակալություն։ Շատ կարևոր է ամերիկյան USAID-ի կազմակերպության դերը։ Մենք մեր համատեղ քննարկումների ժամանակ իսկապես կարողացել ենք շատ արդյունավետ կերպով աշխատել եւ բոլորովին էլ զարմանալի չէ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը Հայաստանի Հանրապետությունում այսօր ցանկություն է հայտնել ներկա գտնվելու մեր աշխատանքների սկզբին, եւ ես մեծ սիրով խոսքը տրամադրում եմ Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան պարոն Ջոն Հեֆերնին։ Thank you very much. It's great to be here. And Mr. Minister, thank you for your leadership on this really important legislation. Շնորհակալություն, շատ ուրախ եմ այստեղ լինել։ Շնորհակալություն, պարոն նախարար, այս աշխատանքները ձեր ղեկավարության ներքո իրականացնելու համար։ And I think I can speak for all the international partners that have been working with you on this. GIZ is obviously here. Mr. Rathke, thank you for coming. And OSC, Armenia's international partners really do want to help Armenia on its road to reforms, and there's no reform more important than judicial reform and rule of law. Կարծում եմ ես կարող եմ խոսել ողջ միջազգային գործընկերների կողմից, ովքեր աշխատել են GIZ-ին, անշուշտ այստեղ ներկա է ԵԱՀԿ գրասենյակը, սա կարևոր ոլորտ է քրեական դատավարության օրենսգրքի բարեփոխումները, եւ մենք կարևորում ենք այդ ուղղությամբ աշխատանքները։ A couple of points on the criminal procedure code that we think are really important to put Armenia on the road to international standards in this area. Քրեական դատավարության օրենսգրքի մասին 1-2 դիտարկում նկատառում, որոնք այնպես կարող են անել, որ Հայաստանը միջազգային ստանդարտներին համահունչ լինի այս ասպարեզում։ It creates a much more adversarial, and that's a positive word, a much more adversarial approach to criminal courts and criminal proceedings. Սրանով ստեղծվում է առավել մրցակցային քրեական դատավարության համակարգ եւ բարի դրական իմաստով մրցակցային։ So the rights of the defendant, the rights of the accused are protected. Մեղադրյալի իրավունքները պաշտպանված են։ Standards of proof very clear, so everybody knows who's going to be guilty and who's going to be innocent. Ապացուցման չափորոշիչները շատ հստակ են, բոլորը կարող են ասել, որոշել, թե ով է մեղավոր, ով անմեղ։ The defendant and his or her attorney have access and have the ability to cross-examine any witnesses against him. Մեղադրյալը եւ իր փաստաբանը հնարավորություն ունեն առերես հարցակրություն անցկացնել բոլոր այն վկաների հետ, ովքեր նրանց դեմ ցուցմունք են տվել։ And in addition to all of these safeguards in terms of human rights and rule of law, it also the code also has provisions which will improve the effectiveness of law enforcement. Եվ այս երաշխիքներից զատ, որոնք ապահովում են մեղադրյալների իրավունքները, կան նաև իրավապահների աշխատանքի վերաբերյալ երաշխիքներ այս օրինագծում։ The provisions on plea bargaining are very important to help the police and the prosecutors get at the big fish. The little fish are able to plea bargain and trade information for leniency, and it will help Armenian law enforcement get at the major perpetrators of these crimes.
Գործարքի ինստիտուտի միջոցով դատախազները եւ քննիչները կկարողանան փոքր հանցագործներին հանդեպ մեղմ վերաբերմունք ցուցաբերելու ի պատասխան ավելի մեծ հանցագործներին գտնել եւ պատժի ենթարկել. So thank you very much. It's a pleasure to be here, and I'm delighted that David and John Delegian from our embassy were able to, and USAID were able to provide a little bit of support. Thank you all very much for what you're doing. We appreciate it very much. Շնորհակալություն, ուրախ եմ, որ այստեղ եմ, եւ ուրախ եմ նաեւ, որ Դավիթ Խաչատուրյանը, Ջոն Լուլեջյանը դեսպանատնից եւ նաեւ միջազգային զարգացման գործակալությունը իրենց ներդրումն են ունեցել այս գործընթացում։ Ձեր աշխատանքը ձեր կողմից կատարվող շատ կարեւորվում է եւ շնորհակալ եմ։